միացալ նահանգները աշխարիի տիպ 1 գերտերությունն է եւ բնական է որ նրապետական համակարգի նկատմամբ պետակերկրությունը բավականաչափ մեծ է շատ են փորձում հասկանալ ինչն են կատար այդ պետական համակարգի հիմքում որը հնարավորություն է տալիս միացալ նահանգներին բավականաչափ աջակերպով զարգանալ եւ միเอՆ-ի ժամանակ առնվազն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո զբաղեցնել աշխարիի տիպ 1 գերտերության դերը Եմիշկանը վերջին տարիներին որոշակի միտումներ կան ԱՄՆ հզորության հարաբերական նվազման ամեն դեպքում հասկանալի է որ դերևս տասնամյակներ շառonaut միացյալ nahangները թե ընտեսական եւ թե ռազմական առումով գլինի աշխարհում համար մեկ դերույթuna։ Միացյալ nahangները բոլորըս գիտենք ստեղծվել է 1776 թվականին եւ այստեղ պետական համակարգը հասկանալու համար եւ նաեւ արժեքները հասկանալու համար որոնք ընկած են միացյալ nahangների պետության հիմքում մենք պետք է առաջին հերթին ուսումնասիրենք անկախության հռչակագիրը։ 1776 թվական անկախության հռչակագիր եւ Թոմաս Ջեֆերսոն, որը հռչակագիրի հիմնական հեղինակներից մեկն էր։ Այստեղ պետք է նշել, որ հռչակագիրի հիմքում ընկած էին մի քանի հիմնարար գաղափարներ, եւ առաջինը դա բոլոր մարդկանց ազատ եւ հավասար ծնվելու իրավունքի հաստատությունն էր։ Որբիսի հասկանանք, թե այդ գաղափարների ակունքները որտեղից են գալիս, պետք է թերևս մոտավորապես 1 դար հետ գնանք դեպի Մեծ Բրիտանիա եւ հայտնի բրիտանացի փիլիսոփա Ջոն Լոքը որ իր աշխատություններով նույնպես առաջ էl քաշում այդ գաղափարները, եւ terasev patakan չի որ Լոքը իր հիմնական աշխատությունը դատարակեց 1689 թվականին, 1 տարի անց Բրիտանիայում տեղի ունեցած փառապան թերապողությունից հետո, որի արդյունքում Բրիտանական խորհրդարանը հաստատեց, որ ամեն դեպքում թակավորի իշխանությունը չի կարող լինել անհամալափակ։ Եվ ահա, անկախության աճակգերի հիմքում terasev դրված էին հենց Ջոն Լոքի գաղափարները, այստեղ իհարկե կարող է հarts առաջանալ, իսկ Ինչպես այն անկախության արժեքագրի հերինակները վերաբերում ստրկության գաղափարին, եթե նրանք նշում էին որ բոլոր մարդիկ ծնվում են հավասար, բայց մենք նաև գիտենք որ միացյալահանգներում ոչ միայն քաղաքացական պատերազմը ստրկություն դերևս կա։ Ինքը Ջեֆերսոնը գրում էր որ իհարկե ստրկությունը անընդունելի է, ցանկան նա նաև գտնում էր որ եթե բոլոր ստրուկների միանカムի իստերվի ազատություն, ապա այդ մարդիկ ունենալով կրթություն, ունենալով գովիչան միջոցներ, parzapasovik matnven, Ջեֆերսոնի հետաքրքիր գաղափարներից մեկը նաև որ եկեք ստրուկները, թող մնան ստրուկները, սակայն նրանց երեխաներին մենք տանք արտադրության միջոցներ, դա այն ժամանակ հիմնականում դա հողն էր եւ գյուղատնտեսական տեխնիկան։ եւ այդ ճանապարով աշճանաբար, այս այսինքն հինգ ստրուկները բնական ճանապարով կհեռանան կյանքից, իսկ նրանց երեխաները այլևս ստրուկներ չեն լինի։ Ելքը ամենից այդքան հեշտ չստացվեց եւ ստորգությունը գիտենք վերածով միայն քաղաքացիական պատերազմի ավարտից հետո 1865 թվականին։ Սակայն այս ցրկության խնդիրը մի կողմ են դնում, ապա անկախության հռչակագրում դրված էր մարդու ազատության, հավասար ծնվելու գաղափարները։ Դրանից հետո հաջորդ կարևոր ակտը Միացյալ Նահանգների համար դա Միացյալ Նահանգների համանդրությունն էր, որը մոտ 10 տարի անց մշակվեց եւ սկսեց բավարարվել նահանգների կողմից առաջինը 1787 թվականի վերջին Դելավեր նահանգի կողմից։ Անմիջապես համраդրությունը ուժի մեջ մտնելուց հետո մի շքան առարկումներ էին գնում, որ համраդրության մեջ մարդու իրավունքների հարցը բավարար չափով ներառված չէ։ Ոստի եւ համраդրությունը ընդունվելուց շատ կար ժամանակ անց իհայտ եկավ այսպես կոչված իրավունքների օրինագծի գաղափարը եւ այդ 10 հիմնական իրավունքները, որոնք պես համраդրության առաջին փոփոխություններ հայտնվեցին Միացյալ ազգերի համաներդրությամբ։ Ռանտից առաջինը դա քրոնիկական ազատության, հավակների եւ խոսքի ազատության իրավունքն է։ Այնտեղ կան կետեր զենք գնելու իրավունքի մասին երկրորդ փոփոխությունը համանալություն, որի դեպքում չի միայն ազգային հագներում թեժ վեճերի առարկա այդ կայնը մի շարք այլ փոփոխություններ, որոնցից ամենակարևորը թերևս մարդու արդար դատական գործընթաց ունենալու իրավունքն է եւ այլն եւ այլն, սակայն Եթե այս մասը ամփոփենք, այսինքն արժեքներ, որոնցով է հենվում միացյալ հագերը, ապա պետք է ֆիքսենք, որ ամեն դեպքում թե անկախության հռչակագրում, թե համանալդրությունում, եթե համանալդրությունում կատարված այդ 10 առաջին փոփոխություններով, որոնք ընդհանուր առմամբ հայտնային նաև իրավունքների մասին օրինագծի անվանումը, դրանց հիմքում դրված էր մարդու ազատության եւ իրավունքների պաշտպանության իրավունքը, քննիքը, բացառությամբ ստրկության, որն էլ վերածվեց արդեն քաղաքացիական պատերազմի ավարտից հետո 1861-1865 թվականներին։ Այսօր փորձենք անդրադառնալ Միացյալ Նահանգների պետական համակարգին։ Գիտենք, որ Միացյալ Նահանգների 10 նահանգներից եւ կա նաեւ Կոլումբիայի շրջանը, այսպես կոչված D.C. District of Columbia, իמא ճն հատ վերջին տարիներին նաեւ ակտիվ քննարկումներ են գնում, որտେսի Կոլումբիային վերջապես տրվի նաեւ նահանգի իրավունք եւ Միացյալ Նահանգները դառնա 51 նահանգից բաղկացած պետություն, կան նաեւ այսպես կոչված տարածքներ՝ Պուերտո Ռիկա, Գուամ, Ամերիկյան Սամոա եւ Այլն որոնք նոհագներ չեն եւ տարբեր իրավունքներ ունեն, սակայն ամեն դեպքում հիմնական ու միացան լանգները դա պետություն է բաղկացած 50 նահանգներից եւ batim այդ պետություն որտեղ կա հստակ իշխանությունների տարանջատում՝ նկատուն են գործադիր իշխանություն, օրենտիր իշխանություն, դատական իշխանություն եւ իարքե նաեւ չորրորդ իշխանությունը՝ զլմները, որոնք հատկապես հիմա թվային տեխնոլոգիաների կտրուկ աճի պայմաններում բաղկանաչապ մեծ դեր ունեն։ Առաջինը Գորտադիր իշխանություն, Գորտադիր իշխանության ռեկավալը դա Միացյալ Նահանգների նախագահն է, նահան նահան, որը ընտրվում է 4 տարին մեկ անգամ, եւ հետագները, որոննա չի ընտրվում ուղղակի քվեարկությամբ, այլ ընտրվում է այսպես կոչված ընտրիչների խմբի կամ ընտրիչների քոլեջի կողմից, եւ այս ներ հետագները, որ հնարավոր է թեկնածու դառնա ավելի շատ զայն ընդհանուր առմամբ, սակայն ընտրիչների քոլեջի քիչ թվով զայներ ստանդարտով հետ կապված նա ընտրվի նախագահ եւ դրա վերջին թերեւեստային օրինակը 2016 թվականի ընտրություններն են երբ հիլարի คլինտոնը մի քանի միլիոն դոլար ավելի ստացավ սակայն Անդրիչների քոլեջի դայների համամասնության հետևանքով նախագահ ընտրվեց Նաթան Նագների նախագահ Թրամփը ամեն դեպքում գործադիր իշխանության ղեկավարը դա նախագահն է Նաթան Նագները ճունեն Վարշաբեի ինստիտուտ կա նախագահ եւ կա փող նախագահant որում երկուսն են ընտրում են նույն ընտրությունների ժամանակ Այստեղ նաև կցանկանայի նշել, որ օրենսդրի իշխանություն ընդհանուր առմամբ կոչվում է կոնգրես՝ բաղկացած երկու պալատներից՝ ներկայացուցիչների պալատ և սենատ։ Ներկայացուցիչների պալատ ունի 435 անդրված ներկայացուցիչ, եւ կան 6 կամ 7 ներկայացուցիչներ, որոնք ներկաստում են իմնաշած տարածքներ, այսինքն՝ Պուերտորիկո, Գուամ, Ամերիկյան Սամոա եւ Այլն։ Այս 435 ներկայացուցիչները ընտրվում են յուրաքանչյուր 2 տարին մեկ անգամ, եւ նրանք ընտրվում են նահանգներից, ընդ որում ներկայացուցիչների պալատ ներկայացուցների պալատ գործողած պատգամավորների թիվը համարժեք է տվյալ նահանգի ունեցած բնակչությանը։ Այսինքն խոշոր նահանգները, թվալ Պարագայում, Կալիֆորնիա, Ֆլորիդա եւ այլն, շատ ավելի մեծ թվով ներկայացուցների պալատում ունեն պատգամավորներ, քան ավելի փոքր բնակչություն ունեցող նահանգները։ Սակայն օրենսդրիչ իշխանությունը միացան նահանգներում երկպալատ է, բաժին ներկայացուցների պալատից կան եւ սենատ, եւ հետագրկի դա, որ սենատում ի տարբերություն ներկայացուցների պալատի յուրաքանչյուր նահանգ ունի հավասար եր որոնм դա հատուկ է արվել, որպեսի ավելի փոքր թվով բնակություն ունեցող նահանգների լ่างունքները պաշտպանված լինեն։ Ես արդեն նշել էի, որ Միացյալ Նահանգներում կա 50 նահանգ, ըստ այդը Միացյալ Նահանգների Սենատը ապահկացած է 100 սենատորից։ Ներկայացուցիչների պալատը ունի խոսնակի պաշտոն եւ խոսնակի պաշտոնում ընտրվում է առավել մեծամասնություն ցուցակության տեխնազոն, այժմ ներկայացուցիչների պալատի խոսնակը Նեսիփելոսինն է դեմոկրատական ցուցակության ներկայացուցիչը, որը այդ պաշտոնը զբաղեցնում է 2 Ա, սենատը որպես այդպեսին սենատի նախագահ ունի դե ֆակտո սենատի նախագահի գործառույթները իրականացնում է մյաթան նանգերի փոխնախագահը եւ հետագրկել է որ որոշ դեպքերում փոխնախագահը կարող է այսպես ասած քվարկությանը մասնակցել եթե ձայները կիծված են 50-50 օնակ -50. վերջին տարիներին մի քանի անգամ մենք նման դեպքերի տեսանք երբ փոխնախագահը մայք փենսի քվարկությունը ոչ ճորրոշ դեր կատարեց որոշ նախագահ ترامպի դե կողմից առաջարկված օրինագծերը ընդունել տալու համար թեև այնտեղ չկա վարչապետ եւ շատերս կարող են մտածել որ միացան նանգները ղեր նախագահական մի պետություն է սակայն իրականում օրենsdիր իշխանությունը բավականաչափ մեծ լծակներ ունի մասնավորապես դե դեսպանների եւ գրեթե բոլոր նախարանների նշանակումները արվում է միայն սենատի համաձայնությամբ այսինքն սկզբում այդ պաշտոնյաները եւ նրանց ինքնատություններ են կնվում են սենատի համապատասխան հանձնաժողովում եթե խոսքը գնում է ասենք դեսպանների մասին ապա արտաքին հարաբերությունների հանձնաժողովում սկզբում պ նաոս տեղեկատվությունները հավանության արժանանան արտաքին հարաբերությունների համաժողովում, այնուհետև ՏԵԱՆՆՈՒՄ ամբողջական քվիարկություն սենատում։ Եթե խոսենք օրինագծերի մասին, ապա մի քանի տիպի օրինագծեր կան, կան օրինագծեր, որոնք ունեն իրավական ուժ, եւ որոնց դեպքում բավարար է միայն ներկայացուցների պալատի կամ սենատի քվիարկությունը, եւ դրանք չեն պահանջում նախագահի կողմից ստորագրում։ այդտիսի մի օրինագծերից են անցյալ տարի թե ներկայացուցների պալատի եւս սենատի կողմից հարցահավանություն ու ճանաչող բանաձևերի ընդունում Սակայն կան բանաձևեր, որոնք պետք է ստանան օրենքի ուժ եւ այդ դեպքում դրանք պետք է ճորագրվեն նախագահ Թրամփի կողմից կամ ընդհանրապես նախագահի կողմից։ Սակայն ահկան նախագահային հաստելը ծովաբար գործընթացը այսպես է լինում։ Ներկա օճները պալատը ընդունում է בורոշակի նախագիծ Այնուհետև դաղարկում է սենատը, սենատի իրավունք ունի ընդունել իր սեփական նախագիծը, որը տարբերվում է ներկայացուցաների պալատի ընդունած նախագծից: Այնուհետև սովորաբար կազմվում է հաշնաճառողով ներկայացուցաների պալատի եւ սենատի անդամներից բաղկացած թուրոնք, որոնք աշխատում են համաձայնեցված տեքստի վրա, այնուհետև համաձայնեցված տեքստը անցնում է ներկայացուցաների պալատ եւ սենատի կողմից եւ ուղարկվում է նախագահային ստորագրման: Սակայն նախագահն ունի վետո իրավունք եւ այդ վետոն հաղտարելու համար պետք է ձայների 2/3-ը եւ վերջին տայներին մի քանանգամ նման դեպքեր եղել են, երբ նախագահ Թրամփը վետո իրաւունքը կիրառել է։ Դատական իշխանության բարձրագույն մարմինը դա ղերագույն դատարանն է, որի անդամները ընտրվում են օրենzdի իշխանության կողմից, նախագահ Թրամփի ներկայացմամբ։ Հսուբաբար ղերագույն դատարանը բաղկացած է 9 դատավորներից եւ այստեղ միշտ լինում են այսպես ասենք պահպանողական եւ լիբերալ հոզանգերի միջեւ պայքար։ Հավարաբար դայները ղակում են 5-4, այսինքն կան 5 պահպանողականներ, 4, են 4 լիբերալներ եւ հակառակը, օրինակ Թրամփի օրոք Մեջջանկերի ճնորի Թրամփին հաջողվեց եւս մեկ պահպանողականի ընտրել Գերագուն Դատանի անդամը, որում այդ անդամներից ոmAh են եւ այս պայդրությամբ հաստոր են հավասարակշռությունը օգտ պահպանողականների, այսպես ասենք։ Հիմա քաղաքական հավակարքի մասին Միացյալ Նահանգներում դա դասական երկուսակտական համակարգ է, կան հարապետականներ եւ դեմոկրատներ, որը որபிսի շատ թերունջը գնանք դեպի անցյալը, նշանակ միայն որ 1945-ից հետո, հоւսորաբար դեմոկրատներն ու հարապետականները հաճորդում են միмянտ, ընդ մի որում հիմնականում Միացյալ Նահանգների նախագաները ընդտվում են, են երկու տարի ժամկետով, օրինակ վերջին տարիներին բացառություն յեղել է Թերևս միայն Ջիմի Քարթերը, որը ընտրվել էր 4 տարի ժամանակով 1976-80 եւ 1988-92։ Մնացած նախագահները հիմնականում 2 ժամկետով են ընտրվում։ Ես նշել էի, որ նախագահը ընտրվում է 4 տարի ժամկետով, այլ ինքնին 8 տարի։ 8 տարի է Ռոնալդ Ռեյգանը, այնուհետեւ Բիլ Քլինտոնը 92-2000, Ջորջ Բուշ կտսերը 2000-2008 եւ Բարակ Օբաման 2008 օթին ընտրվել մինչև 2017-ի հունվարի 20-ն նախագահ, հիմնականում այս կուսակցությունները իրեն հաջորդում են։ Այսինքն՝ Բիլ Քլինտոնը դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչ էր, այնուհետև նախագահ դարձավ Բուշ կրծերը հանրապետական կուսակցությունից, այնուհետև նախագահ դարձավ Բարակ օբաման դեմոկրատական կուսակցությունից, իսկ նախագահի դարձել Թրամփը հանրապետական կուսակցությունից, այսինքն ընտրվել 2016-ի նոյեմբերին և 17-ի հունվարի 20-ին ստանձնել իր լիազորությունները։ Հիմա նույնպես մեծ մեծ նանդները գտնվում են, են նախագահական ընտրությունների շեմին։ Նոեմբերի 3-ին են կայնարվում նախագահական ընտրությունները, եւ քրկին հիմնական պայքարը երկու կուսակցությունների միջեւ է՝ մի կողմում նախագահ Թրամփն է, որը գնում է դեպի երկրորդ շամկետ, եւ հենց երեք դեմոկրատական կուսակցության օնլայն համագումարը, աշտոնապես եւ վերջնականապես, թե գնացու առաջադրած Բարակ օբամայի օրոք փոխնախագահ Բայդենին, եւ հիմա բաղականաչապ դժվար է ընդհանրել, թե ինչպեսի աբարտ կունենան այս ընտրությունները կահավանականություն որ տրամփը գլինային հակավատիվ նախագահների թվում որոնք չեն կարողանա վերենտրվել երկրորդ ժամկետում եւ մենք 2020-ի նոեմբերի 3-ին կունենանք միացյալ նահանգների նոր նախագահ։ Նախագահական ընտրությունները ազգահերտ եղեն ունենում ներկայացուցների պալատի եւ սենատի ընտրությունները ես արդեն նշել եի որ ներկայացուցների պալատի բոլոր անդամները երկու տարի մեկ ամբողջությամբ վերընտրվում են իսկ սենատորները ընտրվում են 6 տարի ժամկետով սակայն յուրաքանչյուր երկու տարի մեկ սենատի 1/3-ը թարմացվում է հետաբար բացի նախագահական ընդդրապայքարից բავկանաչապ թեժ պայքար է գնում նաեւ ներկայացուցների պալատի եւ սենատում տեղեր ունենալու համար Կանևոր ինչպես նշեցի, օրենzdir իշխանությունը բավականաչափ լծակներ ունի գործադիր իշխանության նկատմամբ եւ դա թույլ է տալիս այն քուսակցությունը, որը նույնիսկ ցունի նախագահի պաշտոնը սակայն ունի որոշակի մեծամասնություն կամ ներկայացությունների պալատում կամ սենատում, եւ ականորեն համանապագային նախագահի գործնեության ազատությունը։ Այն դեպքում, երբ թե նախագահը եւ թե ներկայացուցիների պալատի եւ սենատի մեծամասնությունն ունեն կուսակցությունից են այս դեպքում իարկի հակակշիռների համակարգը ինչ որ չափով կարող է խախտվել մենք նման իրավիճակ տեսանք 2016 թվականի նոեմբերից հետո երբ երկու տարի շարունակ հանապետականները մեծամասնությունը ինքը օրինձ դին մնում եւ հանապետականներ տրամպը, կա հանապետականներ նաեւ նախագահ ترامփը սակայն 2018-ի նոեմբերի այդ միջանկյալ ընդրություններից հետո 2019-ի հունվարից ներկա ուժերի պալատում մեծամասնությունն արդեն դեմոկրատները եւ 트րամփը շատ ավելի քիչ ճկունություն ունի հատկապես աուտակին քաղաքականության բնակավառում։ Եթե խոսենք քաղաքական հարաբերությունների մասին, հաճախակի նաեւ ներքաղաքական կրկերին միացան լանգերուն բավականաչափ սորվում են։ Օրինակ մենք տեսանք որ անցյալ տարի նույնիսկ նախագահ 트րամփի դեմ impeachment-ի գործ ընթացք է ծացված, կապված յենթադրաբար Ուկրաինայի նախագահին ամերիկական քաղաքական հարցերում աջակցություն ցույցաբերելու եւ դրա շուրջ Ուկրաինային զինվաթող ժանդակության հարցի պայմանավորումը կապելու հետ, սակայն այս անգամ հիմնականում այդ քննարկում եւ ներքնակարգությունը զուտ քուսակցական շրջանակներում է, այսինքն ներկայوشների պալատը կոմ քնվարկ է, որտեղ դեմոկրատները մեծամասնությունն էին, սակայն սենատում, որտեղ հարապետականներն էին մեծամասնություն, այդ գործընթացը չանցավ։ Շատ կարճ նաև կփորձեմ ներկасնել վերջին տարիներին ինչ կատարում է Միացյալ Նահանգներում, որտեղ շատերն են փորձում հասկանալ թե ինչպես է տեղի ունեցա, որ նախագահ Թրամփը, որը երբեք քաղաքական establishment-ի մաս չեր եղել, կարողացավ դառնալ նախագահ այն դեպքում, երբ նույնիսկ իր հանապետական ուսակցության ներսում, երբ որ 2015-ին հայտարարել է ընտրությունների մասնակցելու մասին, դուրչային ընդտունում, zagayna կարողացավ ոչ միայն հartifactId ուսակցության ներսում պայքարը, այլև 2016-ի նոյեմբերին ընտրվել նախագահ։ Այս համատեքստում կցանկանայի նշել, լանդերի բնակության այն շերտերը, որոնք 25-30 տարում ունեցել են եկամուտների որոշակի աճում եւ որոնք, ասպես ասենք, գլոբալացման եւ արևեկների համաշխարհայնացման ավելի շատ ուժած կողմներ ներկայացնում։ Գլոբալ լանդերում դրանց անվանում են, ասպես ասենք, ճակատավոր գյուղական ամերիկա կամ միջանկյալ ամերիկա, այսինքն՝ պատկերացումը այսպեսին է, որ արևելյան եւ արևմտյան ափում մեգապոլիսներում շատ ավելի են օգտվել համաշխարհայնացման ազատ արևեկների արժունքներից մյուս դեր այն ամերիկան որը գտնվում է նյու յորքի եւ լոս անջելոսի միջև այնտեղ կա աշխատավարձերի ստագնացիա մարդկանց եկամուտների չնաճում որոշ դեպքում նույնիսկ անկում են ապրում Եվ պետք է նաև հասկանանք, որ տասնակ միլիոնավոր ամերիկացիներ, խոսքը հատկապես բարձրագույն կրթություն ունեցող ամերիկացիների մասինն է, ովքեր հիմնականում աշխատում էին խաղող առցանավերական ձեռնարկություններում, նրանք իրենց աշխատանքը կորցրին նույն գլոբալիզացիայի պատճառով, որով հետև արտադրությունները դեղափոխվեցին հարավարևելյան Ասիա, Չինաստան, իսկ վերջի տարիներին նաև այլ հարավարևելյան Ասիայի պետություններ, մասնավորապես Վիետնամ, Մալայզիա, Թայլանդ եւ այլն։ Եվ ահա ինձ նախագահ Թրամփի այսպեսած հիմնական ըն, ընտրախավը կազմում են այդ մարդիկ, ովքեր դժգոհ են վերջին 35-35 տարիների ընթացքում իրենց կյանքից, իսկ մենք պետք է հասկանանք, որ միաթalian նահանգներում կար մի այսպիսի կա, անկալում եւ նաեւ կա, եթե դու աշխատում ես բավականաչափ ինտենսիվ եւ պատրաստ ես եական ներդրում ունենալ քո բարեկեցության համար, ապա առանցն էլ քո երեխաները պետք է ապրեն ավելի լավ, քան ցե դու նորմալ դա ընդգաստն է այդ, այդ հայտնել ամերիկյան երաշխիք ցողվոն գաղափարի հիմքում որ մարտիկը վստահ է որ եթե իրենք աշխատեն բավականաչափ ծանր եւ ինտենսիվ ապա իրենց երեխաները կապրեն ավելի լավ քան իրենք Բայց այն տասնյակ միլիոնավոր ամերիկացիների համար վերջին 30 տարում այդ հանգամանքը չէր աշխատում եւ մարտիկ տեսնում էին որ ընդհակառակը դերևս իրենց նույնիսկ ավելի լավ էին ապրում, քան իրենց երախաներ, որտեւ աճում էր, էր գործազրկությունը եւ այլն։ Այդ պատճառով է որ հիմնականում այդ մարտիկ են, որոնք կողմնաձայնի նախագահ Թրամփի հետեւում եւ բացի այդ պետք է նշել որ ինքը Իլերի Քլինթոնը համարում էր այսպես ասենք 엘իտայի ներկայացուցիչ եւ սա որոշակյորեն կապված է նաեւ հակաէլիտարիստական շարժման հետ կամ այսպես կոչված պոպ իսկ Քլինտոնները համարվում էին 엘իտայի բաղկացուցիչ մաս, չնորանանք որ Իլերի Ամուսինը 8 տարի եղել էր երկրի նախագահ, իսկ ինքը Քլինտոնը 2009-ից մինչև 2012-ի ավարտ, այսինքն նախագահ Օբամայի նախագահության առաջի ժամկետում ինքը Քլինտոնը արտակին գործերի նախարարներ։ Եվ շատ հագերշ նաև միացան Անգլիայի արտակին հիմնակայականության մասին, նորից որը որբիսի չսկսենք 1776 թվականից, ես հագերշ կանդրադառնամ Սառա Պատերազմի ավարտից հետո ընդothiazող գործընթացներին։ 1991 թվականից հետո Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հիմքում ընկա դեր լիբերալ հեգեմոնիայի ռազմավարությունը կամ մեծ ռազմավարությունը ինչպես ամերիկացինեն ասում grand strategy Ադրահիմ կոման գաղափարն էր որ միացյալ նահանգները պետք է հնարավորինս տարածեն ժողովրդավարությունը, լիբերալ շուկական արժեքները ամբողջ աշխարում, որտեղ առաջին դա բխում է ինֆլացիան նահանգների ազգային շահերից, եւ երկրորդ դա միացյալ նահանգների պատմական առաքելությունն է ազատության գաղափարը տարածել ամբողջ աշխարում։ Դրա վրային հիմնված օրինակ նախագահ Քլինտոնի օրոք ընդունված ազգային անվտանգության ռազմավարությունները, որոնց ཐիմքում դրված էր ՆԱՏՕ-ի եւ նաեւ եվրամիության ընդհանրացման գաղափարը։ Աρդեն 2000-ականների սկ հ]{ան տարածման ջահա գիտենք նրա գործողությունները մերձավոր արևելքում աշնաուրավետ 2003 թվական ներխուժում Իրաք, որի հիմնական նպատակը սկզբում Իրաքում, իսկ հետո նաև հարևան պետություններում ჯողովտավորության տարածումներ։ Այս գործընթացը ուղեկցվում էր նաև միացյալ ազգերի բաթարտակեգեմոնիայով, քանոնի որ խասարամ փուլումից հետո 91-ից առնվազն ինչեւ 2008 թվականը միացյալ ազգերը ուներ ամբողջ աշխարհում բացահայտ գերիշխանություն եւ ցանկի ասել անումերային ինք ցանկանում են, ընդ որում որը պետք էր պարտավոր չեր հաշիվ տալ այլ պետություններին։ Քանի որ միջազգային ղանգերի հետ ոչ մի շատ ազդեցիկ բոլոր պետությունները միջազգային ղանգերի ամենամոտ դաշնակիցներն էին։ Խոսքը վերաբերում է Ճապոնիա, Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա։ Սակայն 2008 թվականից հետո իրավիճակը փոխվեց, նախ գիտենք 2008 թվականի խորշոր ֆինանսատնտեսական ճգնաժամը, որը իհական հարված հասցրեց միջազգային ղանգերի տնտեսությանը եւ ցույց տվեց, որ տնտեսապեսել միջազգային ղանգերը այլևս այն ամենակարող ուժը չէ։ 2000- դերյունա թել մի կորտ ընդհանուր թած պոչված ուրիշների վերելք կամ Rise of Others ինչպես ամերիկացիներն են ասում առաջին երթին խոսքը վերաբերում է Չինաստանին բայց ոչ միայն այստեղ կա նաև Հնդկաստան բոլորս գիտենք նաև որ գոնե 2000-ականներից ի սկզբանե Ռուսաստանն է, է բաղանակածապ ակտիվ գոնե տարածաշրջանային դերակատարում ստանձնում թե հետ խորտան են տարածաշրջանում թե մերզավոր արևելքում Սիրիա իմանալի փշիտային Աֆրիկա ու Լիբիա Եվ արդեն 2008 թվականից սկսած ամերիկացիները ավելույթ ավելեին մտածում որ լիբերալ հեգեմոնիա ռազմավարությունը գուցե արդեն իրեն սպառել է արդեն 2011 թվականին երբ դեռ քլինտոնը արտգործ նախարար էր միացան աղները հայտարարելին դեպի Ասիա իրենց ռուսած դուրսան տեղափոխման մասին շատ լավ հասկանալով որ իրենց երկարաժամկետ մրցակիցը լինելու է Չինաստանը եւ որ արդեն միացան լագների վիճակի են ամբողջ երկրագնդի մասշտաբով բոլոր տեղերում հավասարապես իրեն շահերը պաշտպանել։ Հասկանալը որ այս գործընթացը պետք է ունենալ նաեւ որոշակի տեսական հիմնավորում եւ վերջին տարիներին ասնաուրոպեից սկսած 2016 թվականից շատ ավելի ակտիվ ցածանարության մեջ է դրվում բալանսավորման ռազմավարությունը, որի Հերինակները երկու շատ հայտնի ամերիկացի քաղաքագետներ են Սթեֆեն Ոල්դ և Ջոն Մերշեյմեր, որոնք նաև համապատասխան հոդված տպագրեցին 2016 թվականին։ Նրանք հստակ նշում են, որ պետք է հրաժարվեն լիբերալ հեգեմոնիայի ռազմավարությունից, ոդեպ միացյալ նահանգները արդեն ունի ոչ համապատասխան ռեսուրսներ, ոչ էլ հնարավորություններ այդ ռազմավարությունն առաջ տանելու համար, եւ նրանք գտնում են, որ հիմա միացյալ նահանգների քննքը պետք է լինի ի ռազմավարական շահերի պաշտպանումը առավել կարևոր տարածաշրջաններում եւ հնարավորինս քիչ ներգրավ Այսինքն են, այն տարածաշրջաններում իսկ այդպեսիկս նրանց բոլոնն են բացի խաղ օվկիանոսից որտեղ կա Չինաստանի հետ ռազմավարական մերձակցություն մնათած բոլոր տարածաշրջաններում պետք է բարձրապես աջակցել Միացյալ Նահանգների հիմնական դաշնակիցներին եւ վերջիններից միջոցով ապահովել ուժերի հավասարակշռություն։ Միացյալ Նահանգները պետք է ակտիվորեն ներգրավի այլ տարածաշրջաններում խոսքը վերաբերում է ծոված արևելքից վերջ հատած Աֆրիկայից։ Միայն այն դեպքում, եթե ցեփական դաշնակիցների եւ փոքր ուժերի միջոցով ուժ որեն ազդումի ԱՄՆ կենսական շահերի վրա։ Մնացած բոլոր դեպքերում պետք է համանափակել ԱՄՆ ռազմական խոշորացավալ ներգրավումը կամ ներկայությունը աշխարհի հիմնական տարածաշրջաններում եւ ուշադրությունը կենտրոնացնել խաղովկանոցյան տարածաշրջանի վրա, փորձելով այս կամ անկերպ դիմակայել Չինաստանի աճին, չնայած ասեմ, որ նույն ամերիկացիների շատներն էլ գիտում են, որ ամբողջությամ կանխել Չինաստանի աճը այլևս հնարավոր չի լինի։ Չնայած նույն Թրամփի վերջին տարիների ակտիվ գործողություններին շատերը գիտում են, որ հնարավոր է հաճեն հայ ժողովրդի Չինաստանի դեմ պայքարում, եթե միացան նահանգները այն ինչ որ հիմա է անում, անել առնվազն Ջորջ բուրսկրցերի երկրորդ նախագահական ժամկետից սկսած, այսինքն 2005-ից սկսած, որ ինչպես ասում են, գնահսքը արդեն անցել է, եւ հիմա դժվար կլինի կլ զսպել կամ կանխել Չինաստանի աճը, սակայն ճիշտ քաղաքականության դեպքում հնարավոր կլինի բալանսավորել եւ առնվազն թույլ չտալ խաղովկանության տարածաշրջանում Չինաստանի գերակշռող դերի ստանձնումը։ Բարնոպելով Միացյալ Նահանգների պետական համակարգի արտաքին քաղաքականության մասին ճարճ զրույցը, կցանկանալի նշել, որ ամեն դեպքում Միացյալ Նահանգները ստեղծվել է ազատության եւ մարդկանց միջև հավասարության գաղափարների հիման վրա, հասկանալի է, որ այդ գաղափարները ամբողջությամին չէին իրականացված չեն, չէ, ես արդեն նշեցի, որ մինչև 1865 թվականը կարծրկություն եւ հիմա է ցավոք ցրտի կա հասկայական առնվազն նյութական անհավասարություն միացան աղներում, ընդ որում նշեմ, որ միացան աղները աշխարի զարգացած 35 պետություններից իդենց անհավասարությամբ առաջի տեղում են գտնվում, որտեղ ազգային առողջության մոտաուրապես կեսը գտնվում է բնակչության 1%-ից էլ փոքրի ձեռքում։ Եվ հասկանալը, որ շատերը հարց են բարձրացնում, որ ռադկապես ժամանակակից աշխարհում եւ շատបាន պայմանավորված է կոֆինանսական որեն բոլոր մարդիկ լինել հավասար, եթե կա նման հասկայական ֆինանսական անհավասարություն։ Մյուս կողմից էլ տտեսական խնդիրներ կան միաթանանգների համար։ Միաթանանգների պետական պարտքը անընդհատ աճում է, արդեն 22 տրիլիոն դոլար է, այսինքն անցել է իրենց համախառն երկրին արդյունքի չափը իհարկե տնտեսական առումով կա առավելություն դա միացյալ նահանգների տարադրամի դոլարի միջազգային ռեզերվային տարադրամ դնելու հանգամանքն է որը հնարավորություն է տալիս միացյալ նահանգերին շատ ավելի շանկներով անդատ հավելյալ միջոցներ ներգրավել իր տնտեսություն սակայն ամեն դեպքում պետությունը որը հիմնված է ազատության եւ հավասարության գաղափարի վրա սակայն պետք է նաեւ հասկանանք որ միացյալ նահանգների պետությունը որտեղ լուրջ խնդիրներ կան բարձրագույն հիշեցնեմ հերթական անգամ այս տարի մայիսին սեվամոր Ջորջ ՖլոgetElementById սպանությունից հետո մի շարք խաղ մեծ բուստիկանության եւ ցուցարանների միջեւ եւ դրանք ծույց են տալիս, որ այո, Միացյալ Նահանգներում լուրջ խնդիրներ կան, սակայն ամեն դեպքում նաեւ Միացյալ Նահանգների գրեթե 250-ամյա պատմությունը ցույց է տվել, որ ամեն դեպքում գոնե հիմնական կամ հիմնարար մակարդակում ազդությունների ընկալումը եւ այսպես ասենք այդ նորարարությունների կամ ձեռներեցության ոգին, որ Միացյալ Նահանգներում կա, դա այդ պետությանը ցույց է տալիս, չնայած ներքին եւ արտաքին խնդիրներին առաջ շարժվել։ Բոլուն են ընդունում, որ առնվազն դերևս 20-30 տարի Կոնե ռազմական առումով Միացյալ Նահանգները ունենով երբևէ մրցակից, մինչև 2050 թվականը, տնտեսական առումով տարբեր քարտե կեր կան, մինչև 2035 թվականը ամենայն հավանականությամբ ԱՄՆ-ի հնան կլինի աշխարհում առաջինը, խոսքը նոմինալ հնայի մասին է, որտեղ ըստ գնողունակության Չինաստանը 2014 թվականից արդեն Միացյալ Նահանգների համախառն երկրին արժունքին անցել է, ուսկայն նոմինալ հնայի առումով դերևս մոտավորապես 7 տրիլիոն դոլարի տարբերություն կա, ԱՄՆ-ի հնան 20 տրիլիոն է, Չինաստանի հնան 13 Ենթադրվում է, որ 2030-35 թվականների հատվածում գուցե Չինաստանն ու նաև նոմինալ հնան կանցնի միացյալ նահանգներին եւ կունենա ֆորմալ առումով աշխարհում տնտեսաբwijs թիվեկ մրցակցությունը կդառնա Չինաստանը։ Սակայն նորից եմ ասում, ռազմապես եւ նաեւ ինովացիոն տեխնոլոգիաների առումով կարծում եմ, որ առնվազն ոչ թե 21-րդ դարի առաջին կես, այլ ոչ թե 2050 թվական միացյալ նահանգները կլինի առ մրցակիցներ գաշխարհում։